Ես ճանաչել եմ շատ ազգեր, երբ ուսանող եմ եղել Անգլիայում։ 9600 աշակերտների մեջ 3 հայ էինք միայն։ Հաճախ հարց եմ տվել ինձ. Ինչու նրանք ավելի զարգացած լինեն, եւ մենք այնքան զարգացած չլինենք։ Որտեղ է պատճառը։ Կարդացել եմ նրանց գրականությունը, ճանաչել եմ նրանց պատմությունը, ես եկել եմ հետևյալ եզրակացության։ Նրանք կարգավորյալ ձևով են դասավորում իրենց կյանքը, եւ մեկ փիլիսոփայություն ունեն, դա հետևյալն է. Ընդհանուրի շահի մեջ է անհատի շահը, ոչ թե անհատականի մեջ է ընդհանուրի շահը։ Եթե ընդհանուր մարմինս առողջ չլինի, իմ թևը չի կարող երկար առողջ մնալ։ Մարմին է ազգը, այդ մարմինն իր ամբողջության մեջ եթե առողջ չլինի, ես մի մասնիկս չեմ կարող այդ վատառողջ մարմինի մեջ առողջ լինել։ Հետևաբար, ընդհանրական շահը, քաղաքի փողոցը, հրապարակը, այն բոլոր հասարակական շենքերը, հաստատությունները, որոնք կան, իմ տնից վեր պետք է դասվեն, որովհետև դրանք կպատկանեն ամբողջին, ոչ թե ինձ։ Եթե իմը նախընտրեմ, մի օր ընդհանուրի հիվանդությունը իմ տանը կհասնի։ Սա շատ պարզ ճշմարտություն է։ Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին Ա. Հայաստանի ազգային ժողովի նախագահի տեղակալ Ռուբեն Ռուբինյանն այսօր ընդունել է ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի նախագահ Աբդուլլա Շահիդին եւ նրա գլխավորած պատվիրակությանը։ Ողջունելով հյուրերին, Ռուբեն Ռուբինյանը բարձր է գնահատել Աբդուլլա Շահիդի նախագահությունը գլխավոր ասամբլեայի 76-րդ նստաշրջանի ընթացքում։ ԱԺ փոխնախագահն արժևորել է ՄԱԿ-ի Երևանյան գրասենյակի կողմից իրականացվող աշխատանքը, ուղղված մեր երկրի ընթացիկ բարեփոխումների աջակցմանը, ինչպես նաև շնորհակալություն հայտնել ազգային ժողովի կարողությունների զարգացմանն ուղղված ներդրման համար։ Ռուբեն Ռուբինյանն ընդգծել է Լեռնային Ղարաբաղ ՅՈՒՆԵՍԿՕ-ի եւ ՄԱԿ-ի մյուս կառույցների ներկայացուցիչների այցելության անհրաժեշտությունը, հատկապես հայկական հոգեվոր եւ մշակութային ժառանգությանը սպառնացող վտանգի համատեքստում։ Քննարկվել են նաեւ տարածաշրջանային անվտանգությանն ուղղված այլ հարցեր։ Նյութի աղբյուր civic.am Financial Times բարբերականում ուշագրավ հոդված է հրապարակվել Սիրիայի հյուսիսում քուրդ զինյալների դեմ Թուրքիայի հնարավոր ռազմական գործողության մասին։ Բարբերականը գրում է, որ ըստ արևմտյան դիվանագետների, հիմա նվազել է հավանականությունը, որ Թուրքիան Սիրիայի հյուսիսում կիրականացնի նոր ռազմական օպերացիա, չնայած թուրքական կողմն իր վերահսկողության տակ է պահում Սիրիայի հյուսիսի մի մասը։ Ըստ նրանց, դրան նպաստեցին Ռուսաստանի, ԱՄՆ-ի ու Իրանի հայտարարությունները, որոնք բացահայտորեն դեմ արտահայտվեցին Անկարայի ծրագրերին կապված Սիրիայի հետ։ Բարբերական ուշադրություն է հրավիրել այն փաստի վրա, որ Թուրքիան, ինչպես եւ Օսմանյան կայսրությունը, փորձում է ներկայություն ունենալ արաբական աշխարհում, եւ այս առումով թուրքական ներկայությունը Սիրիայի հյուսիսում դրա վառ ապացույցն է։ Նշվում է, որ թուրքական ներկայությունը արաբական աշխարհում կարող է ավելի մեծանալ, քանի որ Թուրքիայի նախագահը վերջին ամիսներին անընդհատ հայտարարում է, որ իրենք պատրաստվում են Սիրիայի հյուսիսում ռազմագործողություն իրականացնել, եւ Անկարայի գլխավոր թիրախներն են Մանբիչ ու Թել Ռֆաթ քաղաքները։ Նաև նշվում է, որ տեղի թուրքամետ բնակիչներն էլ դեմ չեն, որ Թուրքիան մեծացնի իր ազդեցությունը Սիրիայում, եւ դրա վառ ապացույցն է Սիրիայի հյուսիսում ապրող բնակիչներից մեկի խոսքը. Թուրքիան մեր միակ տարբերակն է, եթե Անկարան հետ քաշվի, ապա նրա տեղը կգան Ռուսաստանն ու Սիրիայի կառավարական ուժերը։ Նյութի աղբյուր Armeni Haber.am